լրատվական ռադիոն եւ ջավախքին աջակցություն հիմնադրամը ներկայացնում են Երկիր Զաբախա Օգրիկ երկրի մեծ մարդիկ Ինշապտի 16-20 Ուրբաթ 12-20 Ողջույն հարգելի ռադիոընկերներ, եթերում Երկիր Զաբախա հաղորդումն է, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն է։ Այսօր մենք հյուրընկալել ենք հեռուստալրագրող, հրապարակախոս, գրահրատարակիչ Մեծարգո պարոն Ավտանդիլ Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Այսօր մենք խոսելու ենք իրավի մեծ մարդու մասին, խոսքը անցյալ դարի տարասկզբի լեզվաբան, գրաքննադատ, հայագետ Գրիգոր Վանցյանի մասին է, ներկայացնել ենք նրա կյանքը և ստեղծագործական ժառանգությունը, ես իսկապես մեծ հաճույքով եմ ուզում խոսել այսօր այս նվիրյալ մարդու մասին, որը ցավոք կարճ երկրային կյանք ունեցավ, բայց թողել է հիրավի մեծ ժառանգություն, դեռևս հանրությանը քիչ հայտնի ժառանգություն, և այսօր մենք այդ բացը փորձենք ինչ-որ կերպ լրացնել, հա, այս մեր հաղորդման միջոցով, ներկայացնելով նրա և ապրած կարճատև կյանք և գործունեությունը և նրա թողած ժառանգությունը, բավական է նշել, որ նա այնպիսի մեծերի հետ է ընկերություն արել, շփվել և սերտ հարաբերություն ունեցել, ինչպիսին Հովհաննես Թումանյանն է և հատկապես նրա Վերնատան խմբակի նախախմբակը, այսպես եթե ասենք, Վերնատան նախերգանքը, որը հենց Գրիգոր Վանցյանի և իր մի քանի ընկերների շնորհիվ ձևավորվեց, ուղղակի գայթակղությանը չեմ դիմանում, անընդհատ շարադրում եմ, բայց կուզեմ նաև որ առավել հանգամանալից արդեն հաղորդման ընթացքում մենք ներկայացնենք, խնդրեմ։ Պատիվ ունեմ Գրիգոր Վանցյանի համագյուղացին լինելու դա Ջավախքի Բերժանո գյուղն է, պատմական անունը Բուժանո, որը հիշատակվում է նաև վրաց տարեգրության մեջ, Քարտլիս ցխովրեվայում, Բուժանո ձևով, իսկ և իսկ մեր բուժական հայաստանյան տեղանվան նույնությունը, որտեղ ջրառատ տեղավայր է այդտեղ և գյուղը կա, և հիշատակված է Դավիթ Շինարար թագավորը վրաց, հանդիպում ունեցավ անից եկած տեսպանների հետ այսպիսի մի դրվակով, նշանակում է վրաց կահին հաստատված Բագրատունիները Հայաստանում կահը կորցնելուց հետո կապը պահպանել են իրենց հայրենակիցների, հայրենի քաղաքի հետ և հետաքրքիր է, որ հենց Բուժանո գյուղի աղբյուրների մոտ է տեղի ունեցել։ Գեղեցիկ բնաշխարհ է այնտեղ, շատ սառնորակ և ջրառատ աղբյուրներ, որոնք գետ են դառնում, անցնում են գյուղի միջով, գյուղը հենված է մի սարի, որը կարծեք մի քիչ ուխտի կերպարանք ունի, ուխտասար կարելի էր նույնիսկ անվանել, անցյալում եղել են նաև անտառներ, այդ ամենը մի ճգնաղբնություն է, որ կարծում եմ մարդու էությունը անպայման հարստացրած կլի և շատ ազգային էություն պետք է լիներ Գրիգոր Վանցյանը այդ միջավայրում։ Վաղ մանկությունը անցել է գյուղում, գյուղում ծխական դպրոց կար, Սուրբ Մինաս եկեղեցի, որ վերջերս մեր բարեկորձներից մեկը նորոգեց և նորից լիարժեք ծառայում է իր նպատակին, նախնական, իբրև հավատքի տաճար, իսկ Գրիգոր Վանցյանը այստեղ ծխական դպրոցի կարգավիճակով գործող այդ եկեղեցում դասեն իր գրաճանաչությունը ուսանել և դրսևորել է որպես շատ ուշիմ աշակերտ, լավ սովորող և նրա համար էլ ցգտել են, որ նրա ուսումնառությունը անպայման շարունակվի, չնայած ծնողները բացարձակապես հնարավորություն չեն ունեցել դրա հոգը գրելու և քերին է ստանձնել այդ առաքելությունը, Գևորգ Խուդավերդյանը։ Որ թվականներ նա ծնվել? Նա ծնվել է 1870 թվականին։ Այսինքն մենք կարող ենք այս հաղորդումը նաև նվիրել նրա հոբելին։ Մի երախտավորի, որ առաջին հերթին պետք է համարել կրթության մեծագույն նվիրյալ, և այնուհետև հայագիտության նվիրյալ, հայրենագիտության նվիրյալ։ Փաստորեն Գրիգոր Վանցյանը իր քերու ճանկերով 1885 թվականի աշնանը ընդունվել է Ներսյան դպրոցի երկրորդ դասարան և սովորել է մինչև 90 թվականը, 5 տարի։ Վանցյանի ներսյանական և հետագա տարիների նվիրյալ ընկերներից էր նաև Ալեքսանդր Աբորսի Սիմյոն Կարճյանը, որը իր հուշերում գրում է Վանցյանի գյուղացի ծնող նա անկարող էին, նույնիսկ ամենաչնչի միջոց հայթայթել իրենց որդու ապրուստի համար, ուստի և քերին իր խիստ աղքատ միջոցներից ամսական ուղարկում էր երբեմն 3-4 ռուբլի։ Ահա այդ դրամով Վանցյանը ապրում էր դպրոց հաճախում և իր աշխատասիրությամբ լավագույն սովորողների շարքում էր։ Նյութական զողողությունների գնով իր վաստակած 25% ահա քերին նվիրաբերել է իր եկանի ուսումնառության։ Սա իր ընկերոջ հուշերից հատված էր, որ այո
Այս նեղ շրջանակը ընկերական հետակայում համալրվում է նաև Թումանյանով, Նիկանիսով, որոնք էլ հետակայում պաստորեն, ինչպես դուք հիշատակեցիք, սկզնավորում են Թումանյանի տան վերնահարկում, որ բնակվում էր այս ընկերներից մեկը, Վերնատունը, որը դառնում է հետագայի մեր մյուս արդեն նշանավոր դարձած գրողների, գրական հավաքների, քննարկումների, քննական խոսքը ամբողջացնելու, ճշմարտություններ, այսպես ասած, զտելու մի տեղավայր, հայտնի Վերնատունը. Եվ հենց այստեղ է, որ Թումանյանը առաջի անգամ իր բանաստեղծությունները ընթերցում է և ոգեշնչվելով իսկապես իր ընկերներից և հորդորներին տեղի տալով տպագրում է իր առաջին բանաստեղծություններ գիրքը։ Հետաքրքրացել ընկերները իհարկե անպայման հորդորել են Թումանյանին, որ հրապարակի իր բանաստեղծությունները նախև առաջ իրենց առջև կարդա, և Թումանյանը սկզբից ամոթխածապար, բայց այնուհետև համարձակորեն քաջալերված վերում է, և իրենք կարդում են, անշուշտ իրենց կարծիքները նույնպես նկատառվում են Թումանյանի իբրև մեծ, դրանք նկատառում է, և իր տարեցտարի ավելի հեղգում իր ստեղծագործությունները, և ահա այս իր մտերում խմբակը մտածում է, որ անպայման դրանք մեծ արժեք ստեղծագործություններ են, պետք է հրատարակվեն։ Փաստորեն Գրիգոր Վանցյանը դառնում է այն քաջալերողներից և անմիջական գործողներից մեկը, որ Թումանյանի առաջին ժողովածուի աշխարհ գալուն, լույս աշխարհ գալուն է նպաստում։ Չմոռանանք, որ նյութական ծախսերել էին անհրաժեշտ, և բնականաբար, և անձամբ ինքը Գրիգոր Վանցյանը պետք է ջավախքում հայթայթեր նյութական միջոցներ, մյուս ընկերները Ալեքսանդրապոլում, Թբիլիսի միջավայրում բնականաբար։ Իսկական նվիրյալ ընկերություն փաստորեն։ Այո, գործնական ընկերություն, ոչ թե միայն սոսկ խոսքով, այլ կամ գինու բաժակի շուրջ։ Մարդիկ, որոնք իրենք երբեմն կիրակի օրը եկեղեցում, երբեմն երկեցողությամբ էին իրենց ապրուստի միջոցները հայթայթում, ահա հոգում են, թողնում են ամեն ինչ և գնում են այստեղ այնտեղ, որպեսզի այդ միջոցները հայթայթեն և իրենց ընկերոջ կրքի հրատարակությունը ապահովեն, կարևորելով դա արդեն մեր նոր սերնդի համար, մեր հայ քաղաքականության հետագայի համար։ Կուզենայի նաև առաջ անցնելով մանրամասնենք Գրիգոր Վանցյանի և Հովհաննես Թումանյանի հետագա հարաբերությունները, քանի որ հայտնի են, որ ջավախքում ուսուցչության տարիներին և հետագայում Գերմանիայում սովորելու տարիներին, մենք շուտով կանդրադառնանք երևի դրան, ակտիվ կապը պահպանվել է սերտ ընկերությունը, համագործակցությունը նամակագրական և պահպանված նամակներից ենք մենք դատեղեք։ Թումանյանի և Գրիգոր Վանցյանի հոգեկան կապը, մտերմությունը իրոք այնքան խոր և այնքան ըմբռնող բռնողական է եղել, որ Ներսիսյան դպրոցից հետո, երբ որ իր գործունեությունը մանկավարժական հայրենի ջավախքում սկսում է Գրիգոր Վանցյանը, այնտեղից նույնպես նամակագրական կապը պահպանում է Թումանյանի հետ, և միշտ քաջալերական, նրա քաղաքական ստեղծագործության քաջալերական այդ շեշտերով նամակները շարունակված են և կան։ Եվ Թումանյանի հետ հանդիպումների ժամանակ Թիֆլիսյան ուսումնառության տարիներին և նամակագրության ընթացքում փաստորեն Գրիգոր Վանցյանը կարծեք յուրովի սնուցել է Թումանյանի նաև բանաստեղծական հետաքրքրությունների շրջանակը, մասնավորապես այն ավանդազրույցները, որոնք կային ջավախքի առնչությամբ, դրանցից հատկապես Փարվանան, որը ի վերջո այդ հետաքրքրությունների բավարարմանը հետամուտ Թումանյանը ժամանակին Տերյանի ավագ եղբոր ջավախեցու հետ գալիս է ջավախք և տեղում տեսնում ամեն ինչ, և ավելի ոգեշնչված և դեռ լոռու բնաշխարից էլ ավելի գեղեցիկ համարելով ջավախքը զարմանալի է, ինքը գրում է իր հայտնի ստեղծագործություններից այդ Փարվանան, ավերժական սիրո իբրև խորհրդանիշ։ Փաստորեն երկու դեպք, որ մեծագույն ներգործություն է ունեցել Գրիգոր Վանցյանը Թումանյանի վրա, մեկը առաջի գրքի հրատարակություն և հորդորները այսպես բովանդակային իմաստով և նյութական ծախսերի հոգալու իմաստով 1850 թվին, և հետագայում նաև Փարվանա լեգենդի լույս աշխարհ գալու ակունքներում Գրիգոր Վանցյանն է։ Պարոն Գրիգորյան, առաջ անցնելով ամփոփելով Թումանյանի և Գրիգոր Վանցյանի այս
սերտ հարաբերությունները, որոնցից ծնունդ են առել, ինչպես տեսանք, հոգևոր բազմաթիվ արժեքներ։ Անդրադառնանք նրա հետագա ճակատագրին, Գրիգոր Վանցյանի մասին է խոսքը, ուսումնառությունը եւ հետագա գործունեությունը։ Հայրենիքում 4 տարի ուսուցչությամբ զբաղվելուց հետո իր ուսումնասիրությունների համար Գրիգոր Վանցյանը ագին դաշտային նյութեր է հավաքել, այսօրվա տերմինաբանությամբ ասած, եւ մեկնել է Սանկտ Պետերբուրգ, որտեղից Արասխանյանի միջնորդությամբ Թիֆլիսի Ներսյան դպրոցի հոգապարությունն իր որոշմամբ ու միջոցներով նրան ուղարկում է Գերմանիա։ Այնտեղ նա պետք է սովորեր մանկավարժություն։ 1895-1899 թվականներին սովորում է Բեռլինի համալսարանում, չնայած ուսումնառության հաջող ընթացքին ցավոք չի ավարտում, քանի որ Ներսյան դպրոցի հոգաբարությունը այլևս չի երկարացկում նրա ուսման շրջանը, որպեսզի դրանով վերջինս կարողանար գրել իր դիսերտացիան ու ներգրանար քննության։ Այնուամենայնիվ նրա այնտեղի ուսանածը, ամբարածը այնքան շատ էր եւ իր ուսումնառությանը զուգընթաց նույնիսկ այնտեղի մամուլին է թղթակցել, այնտեղից տվյալներ հավաքելով ուրիշ ուսանող հայության մասին, ժամանակի մամուլին նույնպես օժանդակել է այնտեղից տվյալներ ուղարկելով։ Այսինքն ինքը միշտ բազմա ուղղորդված գործնեություն է ծավալել, ուսումնառությունը միշտ զուգակցել է գործնեությանը։ Տարօրինակ է, որ այդքան երիտասարդ, այդքան շրջահայաց ինքը կարողացել է մի շարք խնդիրներ լուծել միաժամանակ եւ իր իմացությունները բավարարել փաստորեն գիտական առումով եւ նաեւ օրվա հասարակական խնդիրների մասնակիցը լինելով հավաքախոս։ Սկենդեր 30-ամյակը չբոլորած երիտասարդի մասին է խոսքը։ Այո, այո։ Իտեպ նա շարունակել նամակագրական կապը պահպանել մեր մեծերի հետ եւ մասնավորապես Թումանյանի հետ։ Հետ վերադառնալու փոքր մենք նշեցինք ժավախքում նրա ուսուցչության տարիները 1890-1894 թվականներ, մոտ 4 տարի հայրենիքում ուսուցչություն է արել եւ ինչպես ասենք դաշտային հետազոտություններ է իրականացրել։ Հայտնի է նրա Բոշաների, հայ Բոշաների ուղղությամբ նրա կատարած ուսումնասիրությունները եւ տպագրած հոդվածները։ Ես կուզեի մի փոքր այստեղ մանրամասն ենք, որտեղից նրա հետաքրքրությունները կամ թամբես Բոշաների հետ կապված նրա կապը։ Քիչ առաջ որ ասացինք նրա այսպես ասած բազմատեսակ հետաքրքրությունները, իմացական այդ յուրահատուկ ծառավը, իրոք գիտության նվիրյալի բնական մղումները, իր հավաքչական այդ դաշտային աշխատանքների ընթացքում մղել են, որ նա ուսումնասիրի մեզ ուղեկից մի ժողովրդի, այսպես կոչված հայ Բոշաներին։ Դրանք հավանաբար նույն այն արիական ժողովուրդներից էին, ովքեր հայկական լեռնաշխարից ժամանակին տրովել հեռացել էին, մասնավորապես նրանք դեպի Հնդկաստան, եւ շատ հնարավոր է պատմական հիշողությամբ նորից վերադարձել են հայկական միջավայր եւ իրենց ավելի բնական են զգացել նախահայրենիքում եւ անընդհատ ուղեկցել են մեզ, շարունակելով արհեստավորությունը, ունենալով յուրահատուկ բանահյուսություն, սովորություններ, եւ դա գրավել է Գրիգոր Վանցյանին, եւ ինքը բավական հիմնավոր ուսումնասիրել է եւ փաստորեն առաջինն է եղել իբրև ուսումնասիրող։ Փաստորեն Գրիգոր Վանցյանը հետաքրքրաբերելով ջավախքում ապրած տարիներին հայտնի ախալքալագի Բոշամայլան, տոն արտոն ման է եկել հետաքրքրություն հետաքրքրասիրությամբ գրառել է նրանց լեզուն, սովորույթը, նիստուգացը եւ հետագայում հավանաբար նաեւ նա ազգացել է, որ իրենց որոշ առանձնահատկություններ այս ժողովրդի ներկայացուցիչները կարող են աստիճանաբար ավելի կորցնել, ավելի տարալուծվել, ավելի, այսպես ասած, հայանալ, ինչը որ հայ իրականության մեջ առհասարակ այդ էթնիկական անցումները բնական են եղել, երբեք հարկատարական բան չի եղել, ինչը որ այսօր էլ կա մեր էության մեջ, նա պարզապես ուզելցել է դա արձանագրել իբրև մի պատմաշրջան, մի հարընթաց եւ դա թողնել ապակա գիտությանը։ Սա նույնպես իբրև խորաթափանց մարդու այդ իրավիճակի ամբողջացման եւ պահպանման մտահոգությամբ փաստորեն ստեղծած մի ձեռնարկ է։ Եվ արդեն գանք նրա կյանքի վերջին շրջանին, դա նրա հայտնի Թիֆլիսյան ուսուցչական սեմինարիայում աշխատած տարիներն են, ցավոք վերջի հանգրվանը եղավ այս հաստատությունը, այդ կուզենայի մանդրամասնենք, այնուհետեւ անցնենք նրա գրական ժառանգության, ստեղծագործական ժառանգության ներկայացմանը։
պատասխանը։ Նախ Մուրադյան չմատնենք նրա շատ բուրն լրագրողական կորզնեությունը, բավական վաստակաշատ լրագրող եւ ջավախկից է ինքը ժամանակին հայտնի հայկական մամուլին փաստորեն թղթակցել եւ բուն Թիֆլիսում եղած ժամանակ է ինքը թղթակցել։ Հատկապես մուրջ հանդեսում շատ են նրա հոդվածները։ Այո։ Հանդես ամսորյայում, նույնիսկ Փարիզում են լույս տեսել նրա գործերը, Անահիտ հանդեսում, անընդհատ համահայկական հարցեր, ասենք Բաքվի, Եվրոպայի հայության առնչվող, տարբեր ժողովուրդների մեր ծատարածքի, նրանց կյանքին վերաբերող, փիլիսոփայական խնդիրներ են արձարացրել դրանցում, տարբեր հոդվածներ, կրախոսականներ, թարգմանություններ։ Այս գործնեությունից հետո Եվրոպայից երբ որ հայրենիք է վերադառնում, նաև մեկ տարի աշխատել է Երևանի թեմական դպրոցում։ Ըստ երևույթին նա այնքան մեծ հեղինակություն ուներ Թիֆլիսում, որ շտաբում են այնտեղից հրավիրել նորից Թիֆլիս առևտրական դպրոցում հայրեն դասավանդելու։ Եվ ինչը նա արել է մինչև իր կյանքի վախճանը, այս տեղափոխությունը մենք բնական պետք է համարենք, որպես, որովհետև այդ ժամանակ իրոք հայկական մշակութային կյանքի կենտրոնը Թիֆլիսն էր հայության համար, մի յուրահատուկ մշակութային մայրաքաղաք, որը ներքաշում է նաև Գրիգորյան բնականաբար իբրև առաջատար մտավորականի նրան անպայման հրավիրում է։ Հետաքրքիր է նրա լրագրողական գործնեության ընթացքում մի տիպվածային անախոր պատմություն, որ առնչված է մեծ Կոմիտաս վարդապետին։ Այո, Մուրադյան պետ չի տալ ամեն ինչ, սա նույնպես պետք է կարողանանք երևի հասկանալ, բացատրել։ Մի քիչ պարզաբանենք, որ ռադիո ընտրին հասկանալի լինի, խոսքը վերաբերում է այն անանուն հոդվածին, որը Կոմիտասի հասցեին էր գրված և այնքան էլ դրական գույներով չէր ներկայացված Կոմիտասին, այդ Եվրոպայում սովորելու հետ կապված ժամկետը և ընդհանրապես Կոմիտասի անձը։ Այո, հավանաբար ինչ-որ մի շրջանակ, թե ինչ-որ անձի կամ այլ ազգիներ, հավանաբար շատ շահագրգռված են եղել, որ այպան էին Կոմիտասի պես մեծագույն հային, և մամուլում մի անստորակիր հոդված է հայտնվում, որտեղ կասկածի ենթարկվում Կոմիտասի այդ լրջագույն երաժշտական կրթություն ստացած լինելը, ձևագերումը նույնպես ծիծաղելի է, 3.5 տարում կոշկակարություն սովորել չի կարելի, չէ թե երաժշտություն։ Եվ ավարտվում է հանդիպմամբ, ձերսեղմամբ Կոմիտասի հետ։ Իրականում հետագայում, երբ որ արդեն առերես հանդիպում է լինում և Կոմիտասի նվագացության տպավորության ներքո հրճվանքը արտահայտելուց հետո, նաև Վանցյանը ներողություն է խնդրում, որովհետև այնուամենայնիվ այդ հոդվածը վերագրել են իրեն հանրային շրջանակներում, բայց ինքը եթե անձամբ իրոք դրան նախաձեռնողն ու համոզված հետևորդը լիներ իր այդ մտքերի, բնականաբար ստորագրված կլեր ինչ որ արել է բոլոր տեղ։ Կամ առնվազն չէր այցելի Վարդանես Փափազյանի հետ Կոմիտասին և ձերսեղմումով ավարտել։ Բնականաբար ինչ որ մտ բանկավոր մենք չենք, հավանաբար ես կարծում եմ այնուամենայնիվ իրեն վերակրածը առանց մանրամասնելու, հնարավոր է որ նույնիսկ անգամ ինքը ընդամենը ուրիշների մտքերը ձևակերպած լիներ և այդքանով ինքը հանձնառու լիներ և ներողություն բառը ասել է մեծագույն Կոմիտասին, հենց հավանաբար այդ շարժարտը այնուամենայնիվ փոխմբռնում է լիարժեք կայացել է, նրանք մնացել են բարեկամներ, այսպես այդպես բարեկամաբար նրանք շարունակել են հետագա առնչությունները։ Պարոն Գրիգորյան, ավարտենք, ամփոփենք հանրային կենսագրական մասը, 1901-8 թվականներ նա ուսուցչական սեմինարիայում Թիֆլիսում աշխատեց և եղերական ձևով վերջտվեց իր կյանքին, և այնուհետև անդրադառնանք նրա նաև գրական ժառանգությանը։ Ցավով պետք է նշել, որ ապրեց ընդամենը 38 տարի Գրիգոր Վանցյանը, 1908 թվականի մայիսի 5-ին ինքնասպան եղավ։ Հայտնի են նրա ինքնասպան լինելու պատճառները։ Այդպիսի որևէ
օբյեկտիվ տվյալ առայսօր հայտնի չէ։ Փաստորեն մեր հաղորդման սկզբում հիշատակած ընկերների այն 5 հոգու շրջանակում նրանցից մեկը նույնպես ինքնասպան էր եղել։ Քիչ առաջ ես որ ասում էի նաև խարդավանական Իսկ նրա կարողանել հոգեվիճակը կամ նրա գաղափարական հայացքը ես կարծում եմ եթե նրա հոգեվերլուծությունն անենք ինչպես ես բնաշխարով փորձեցի նրա էությունը ասել նա զգայուն է եղել անշուշտ բայց կներողություն եմ խնդրում ես պատիվ եմ ունեցել նրա գործեր ուսումնասիրել դրա մահվանից ուղակի օրեր առաջ նա Խաչատուր Աբովյանի մասին լրջագույն գրախոսականով է հանդես գալիս մշակում, որը մահվանից 1-2 օր հետո տպագրվում է։ Այսինքն այդ հոգեվիճակում ապրող մարդը ստեղծագործել այդպես մեծ թափով մի քիչ անհամատեղելի է, ինչ է կարծում։ Ենթադրությունները մի շարք կարող են լինել։ Նույնիսկ գիտեք, այդպիսի նենգությունը կարող է լինել շատ սովորական, եթե շատ զգայուն մարդ է, կարող են նրան պատվազգացությունը վիրավորել որ ինչ որ մի լուր տարածել եւ մարդը զգայուն մարդը կարող է ինքնասպան։ Զարմանալիորեն այս մարդը 38 տարի ապրելով թողել է իրավի արժանահիշատակ ժառանգություն, խոսենք նրա գրքերի մասին, առանձնացնելով նրա կարևորագույն հատկապես լեզվաբանական, խոհաֆիլիսոփայական, գրական հայագիտական բոլորը։ Իհարկե, ամեն ոք ապրում է նախ եւ առաջ իր թողածով, իր հիշատակով, երբ որ մենք այսօր խոսում ենք դա նույնպես նրա ապրելն է եւ մենք հիշում ենք նախ եւ առաջ իր գործերով նրա գործերը իր գրական վաստակն է բացի մանկավարժականը եւ պատահական չէ որ դրանք ծնվել են հենց տվյալ ժամանակի պահանջմունքը բավարարելու համար ինքը ուսանելով շատ լավ զգացել է թե ինչի կարիք ունի հայ երեխան եւ ինչ կա հրապարակի վրա այն կծկտուր առանձին անջատ տասախոսություններ ինչ որ ինքը ունեցել է հայագիտության վերաբերյալ, ասենք, եւ բանասիրական լեզվաբանական եւ պատմական առումով կարծես իրեն էլ դա չի բավարել։ Նա ուզեցել է, որ այդ ամենը ամբողջացված, համակարգված լինի։ Եվ այստեղ լեզվի ծագման հարցերն են եւ հայ գրականությունը ամբողջաբար ներկայացնող հարցերն են, հայոց պատմությունը վաղնջական ժամանակներից այն ժամանակվա հնարավոր տվյալների հիման վրա մինչեւ իր ժամանակի օրերը։ Այո, հուզական ձեւ ով է ներկայացնում, որ աշակերտներ դուք ինչ եք հիմա, այո։ Անգամ, այո, աշակերտների այդ պահանջմունքը ինքն հայտարարել է օտար պատմություններ Բաբելոնի, չգիտեմ, Պարսկաստանի, Ասորեստանի, հիմա արդեն հնարավորություն ունեք սորվելու ձեր պատմությունը, սիրեք եւ սորվեցեք։ Սա իսկապես մեծագույն ծառայություն, մեծագույն առաքելություն է իր ժողովրդի նոր սերնդի առջև, որը կարողացել է փաստորեն իբրև առանց քաշվելու կարող ենք ասել իբրև կարապետ արել է, նույնիսկ քննադատությունը փորձել է այստեղ նույնպես խանգարել իրեն, փոխանակ դրված են գործի լավագույն մասը, որ առաջինը ահա այսպեսի մի բան ձեռնարկվեց, արվեց, վերջապես պետականություն չունեցող մի ազգ դասագրքային ձևով ունենում է իր պատմական դասագիրը, անցած հենց նույն պետական ստեղծարար պետականության տարբերենք, որտեղ կան նաև պետություններ հիմնված են նաև ուրիշինը հապշտակելու, ուրիշին հաշվին պետություն կոչվելու, այդպեսի բան ունի, եւ պատահական չէ որ անընդհատ վերահրատ Երկերը 4 անգամ միայն հայոց պատմությունը։ Այո, սա ինքնին խոսուն փաստ է, նույն այդ քննադատողները հավանաբար պետք է արդեն լռեին տեսնելով պահանջմունքը։ Անընդհատ այո, այդ պահանջը եղել է եւ անընդհատ համալրվելով փաստորեն նա կարողացել է հայ նոր սերնդին իրոք կրթել հայեցի իր ինքնությանը հավատաս Մենք երկերից առանձնացնենք այդ հայ հեղինակները, հավանաբար 1905 թվականին լույս տեսած եւ 5 վերահրատարակությունով հետակայում լույս տեսած, նույնիսկ իր այրին հետակայում նաեւ վերահրատարակել է դրանք, գիտակցելով կարևորությունը եւ իհարկե իր ամուսնու։ Այս փաստն ասելով ես նաև բացառում եմ ամուսինների միջև որևէ ինչ-որ դեպք, որը կարող էր նաև նրա մահվան պատճառ դառնալ, եթե իարգե չկործեր խանտավանական որևէ մի բան ստորություն այլ կողմերից։ 1906 թվականին Վանցյանը տպագրում է իր պատմական քերականություն, արևելահայ լեզվի քերականագիտական ընդարձակ աշխատությունը։
դրա առանձին հատվածն է ժամանակին լույս էին տեսել մամուլում, բայց ահա ինքը ամբողջացնում իբրև ընդհանուր մի աշխատություն ներկայացնում է եւ լեզվիցակման հարցերն են այդտեղ քննարկված եւ արիական լեզուների հնդեվրոպական կոչված լեզուների հայերենի բոլոր վիճակները գրաբարյան արևելահայ եւ արևմտահայ տարբերակներով դրանց առնչվող զանազան հարցեր Սա պաստորեն շատ էական էր ընդհանրապես հայրենագիտության սկզնավորման համար և հետակա բանասերները մեծապես օգտվել են։ Քանի որ ժամանակ չունենք, կուզենայի ուղղակի թվարկենք, որպեսզի ռադիոընկերը գոնե մոտավոր պատկերացում ունենա նրա գիտական հետաքրքրությունների շուրջ և ամփոփենք, պարոն Գրիգոր։ Գուցե նույն մանկավարժությանը եւ կրթությանը մեծապես ծառայած նրա մեկ փոքրիկ աշխատություն նույնպես հիշատակենք ավելի ճիշտ բառարան 1906 թվականին լույս է տեսել գրբանի ուղագրություն գրքույկը աշխարհաբար առաջին բառարան իբրև որը սկիզբ դրեց մեզանում բառարանագրությանը եւ նրանից հետո արդեն բարձր ավելի կատարյալ բառարաններ ծնվեցին եւ շարունակվեցին բայց ահա առաջին փորձը նորից էլի բնական քննադատության ժանանգներում կուզենայի նշենք, թե ինչպիսի խոշոր լեզվաբաններ են հղում արել և օգտվել Գրիգոր Վանցյանի լեզվագիտական աշխատություններից և ամփոփենք։ Մեր լեզվաբանության մեծերից Գուրգեն Սևակը, հայտնի լեզվաբաններից ակադեմիկոսներ Գուրգեն Սևակը, Գևորգ Ճահուկյանը, պատմական գիտությունների դոկտոր Էդվարդ Տանելյանը ոչ միայն Անդրադա Բարանին, այլ ընդհանրապես ցիտել են իրենց գործերում։ Այո, այո, օգտվել են հետագա իրենց լեզվաբանական ուսումնասիրություններում։ Անվանեն Հայագետ Արտաշես Աբեղյանին նշենք։ Լավ, այստեղ ընդհատենք, պարոն Գրիգորյան, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, որի ընթացքում մենք կարողացանք եւս մեկ անգամ վերհանել իրավի արժանավոր մի անձնավորության Գրիգոր Վանցյանի ապրած կյանք եւ ստեղծագործական ժառանգություն, ապրած ժատև կյանք հատկապես ես կուզենայի շեշտել փաստեցինք նրա կապը սերտ կապը մեծն Հովանես Թումանյանի հետ եւ նրա այս հարաբերությունների ծնված այն ահռելի հոգեվոր ժառանգությունը որ այսօր վայելում է հայ նոր սերունդը փաստեցինք նրա հայագիտական խոշոր գործունեությունը փաստեցինք նրա հայրենանվեր գործունեությունը հայրենասեր գործունեությունը մեծ մանկավարժ լինելու հանգամանքը եւ այլն այսօր հիշեցնեմ ռադիոընկերին որ Ջավախքի նրա հայրենի հարազատ գյուղի դպրոցը միջնակարգ կրում է նրա անունով հիշեցնեմ, որ Վանցյանների գերդաստանը տվել է եւս մի շարք նշանավոր մարդիկ, այսօր ակադեմիայում իր գիտական գործունեությունն է ծավալում, խոշոր գիտնական մի շարք ակադեմիաների թղթակից անդամ Անուշավան Վանցյանը, Արցախյան ազատամարտում իր անգնահատելի լոմանունի խոշոր ռազմական գործիչ ավիատոր, Հայաստանի քաղաքացիական ավիացիայի ակունքներում կանգնած մի մարդ, դա մեր հանրահայտ Սերգեյ Վանցյանն է, հիշատակենք նաեւ խորհրդային մի Վանցյան հերոս ծնունդով Զակ գյուղից, բայց նորից Վանցյանների գերդաստանին պատկանող Վաճագան Վանցյանի անունը ներողություն են խնդրում բոլոր նրանց, ում անունը չհիշատակեցինք այստեղ, գլուխ խոնարենք իսկապես այս հանճարեղ գերդաստանի եւ այս նախապապի Գրիգոր Վանցյանի եւ հետագա բոլոր Վանցյանների մեծ Վանցյանների մեծ գործերի արչեւ հարգելի ռադիոընկերներ, ձեր հետ տաղավարում Վահե Սարգսյանն էր, ճանաչենք մեր մեծերին եւ նրանց մեջ որոնենք մեր տեսակի շարունակականության բանալին, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում նույն ժամին, լավ մնացեք։